Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Բարի լույս սիրելի հեռուստադիտող Ամրան Լնթարաջ, ես առաջին անգամ եմ ձեզ ողջունում ու ցանկանում եմ ձեզ հաճելի լուսավոր ամառ։ Վաղ ունեցել եմ երեք։ Այո, որ ընթացքում դուք լավ կհանգստանաք ու կտրամադրվեք դեպի եկող աշխատանքային տարի։ Ինչևէ երեքն անցյալում է, վաղն ապագայում միայն այսօրն է թույլ տալիս կյանքն ավելի լուսավոր ու դրական դարձնել։ Եթե պատրաստ եք փորձել, ապա միացեք մեզ հետ Միացեք մեզ հետ ամեն օր մենք դրանց շանսը ձեզ տալիս ենք սիրելիներս առաջի օրվա առաջի 10 րոպեները արդյունավետ եւ լավ անցկացնել, դա նշանակում է, որ հետո շատ լավ է լինելու։ Այո, պարզվում է աշխատանքային օրվա առաջին 10 րոպեներն, ինչպես ասաց Սերգեյը, ազդում է հետագա ողջ 8 ժամերի արդյունավետության վրա։ Այո, ես դրա համար դες խորհուրդ եմ տալի, մինչեւ գործի գնալը ունեմ 10 րոպե մնացեք մեզ հետ, չէ՞։ Իհարկե, եթե այո, կարող եք, եթե ոչ աշխատավայրում 10 րոպե եղեք մեզ հետ, նորանցեք աշխատանքին։ Պարզենք, թե որոնք են ողջ օրվա ձախողող քայլերը եւ սխալները։ Ուսումնասիրությունը փաստում է, որ անկախ զբաղվածությունից տնօրինությունը նկատում է թեկուզ աննշան ուշացումները եւ միշտ ավելի ցածր է գնահատում ուշացողներին, անկախ նրանից, թե իրենց աշխատանքը որքանով է արդյունավետ։ Իսկ բոլոր շուտ աշխատանքի շուտ ներկայացողները կարող են ավտոմատ կերպով ճանաչվում են ամենագիտակիցները, ամենալավ աշխատողները, անկախ նրանից, դա այդպես է թե ոչ։ Այո, իրականում։ Ազնիվ չէ։ Դրա համար մենք ժամը 8-ից գալիս ենք ստեղ։ Տեսնենք արդյունքում ինչ կստացվի։ Եթե ուզում եք կորցնել աշխատանքը, ապա առանց գործընկերների հետ բառ փոխանակելու ամեն առավոտ միանգամից անցեք ձեր մասնագիտական պարտականություններին։ Այո, սարսափելի բան է, որ մարդ գալիս առանց բարև, առանց դա խոսք իհարկե օֆիսային աշխատողների մասն է ելներս։ Այո, նման մարդկանց կատարած նույնիսկ փայլուն աշխատանքը ոչ ոք լիարժեք չի գնահատում, դա հնարավոր չի գնահատել երևի։ Այո, դրա համար ինչպես տեսնում եք, մարդկային գործոնը ամենաառաջինն է մեր կյանքում, որտեղ պրոֆեսիոնալիզմին կարելի է սովորել ճանապարհի ընթացքում ոնց որ։ Դրա համար ինչպես տեսնում եք, մենք գալիս ենք, խոսում ենք ու դա էլ մի բան չի։ Մարդ չի, եթե մարդը մարդ չի, ապա երբեք չի սովորի մարդ դառնալ։ Իսկ առավոտյան սուրճի ազդեցության մասին վերջին հետազոտությունը վկայում է, որ այն խմելու լավագույն ժամանակը 9:30-ից հետո է։ Այո, մենք հենց դրա հնարավորություն ունենք։ Այո, դրա համար մենք 9:30-ից հետո ենք հետևում, որ միասին սրճենք։ Գալիս ենք ձեզ մոտ։ Դուք էլ կարող եք խմել հենց հիմա, ասենք, իսկ ինչու ոչ։ Մասնագետներն էլ նշում են, որ առավոտյան 8-ին 9-ին սթրեսի հորմոն կորտիզոլն ամենից շատ է արտադրվում։ Ես այդ կորտիզոլի համար ուղղակի ուշ եմ դնում։ Այդ դեպքում կոֆեինը ոչ թե առույգացնում, այլ կախվածություն է առաջացնում։ Բա, այնպես որ ճիշտ ժամանակին պետք է սրճել։ Այսպես տեսնում եք, մենք ամբողջ օրը ձեզ լավ խորհուրդներ ենք տալի։ Մի օր գալու ենք ձեր տուն, հասկանաք, վերջապես այդ խորհուրդները տեղ հասնում են, թե չէ։ Ասեմ ավելին, մենք ամբողջ օրը լավ խորհուրդներ ենք տալիս։ Մեկը լինի հարցնի, իսկ դուք ձեր տված խորհուրդներին հետևում եք, թե ոչ։ Քանի դեռ այս հարցը չի հնչել, մենք առաջարկում ենք այժմ լսել երաժշտություն, Այո, որ հետո անպայման կվերադառնանք եւ խոսենք կորտիզոլի մասին։ Կարող եք սուրճ պատրաստել շատ արագ։ Բայց դուրս եկավ այդ կորտիզոլի հորմոնը լավն է։ Կորտիզոլը։ Ահա, վերադարձանք այս գեղեցիկ տեսահոլովակից Մեր սիրելի Երևանի մասին, այո, լուսավոր, պայծառ, լավ տեսահոլովակ ու լավ երգ։ Եվ անցնում ենք առաջ։ Իհարկե բրիտանացի սոցիոլոգների մասին այժմ խոսենք։ Իհարկե, առանց բրիտանացի սոցիոլոգների ախր եթերը եթեր չի։ Տեսեք, թե այս անգամ ինչ են ասել մեր շատ սիրելի բրիտանացի սոցիոլոգները։ Եվ այսպես նրանք վստահեցնում են, որ աշխարհի ամենածույլ երեխաները ապրում են Շոտլանդիայում։ Դա, որովհետև Բրիտանիան միշտ խնդրեմ է ունեցել Շոտլանդիայի հետ, դրա համար բամբասում է։ Ասած ես ինչ։ Դու ասել ես ձեր երեխեքին նայեք հələ։ Այդ եզրակացությանը մասնագետները հանգել են աշխարհի 13 երկրներում կատարած ուսումնասիրությունից հետո։ Այո, պարզվում է, որ Շոտլանդիայի երեխեքը չեն սիրում խաղալիքներ հավաքել, չեն սիրում մամային լսել, չեն սիրում հագնել, չեն սիրում։ Ինչպես եւ բոլոր երեխաները։ Ամենայն հավանականությամբ սեփական մանկությունը լիովին մոռացած մասնագետները զարմանքով պարզել են, որ գրեթե ամեն օր ապրում են փոքրիկներ, ովքեր չեն ուզում սովորել, կարդալ, կարգապահ լինել, խաղալիքները հավաքել։ Բրիտանացի սոցիոլոգները ամեն օր տենց զարթնում էին, ժամանակին գոգլի էին ուտում, հետո օրագիրը տանում էին մամային ցույց էին տալի, որ երկու են ստանում։ Փոխարենը շատերը վստահեցրել են, որ պատրաստ են օրել
անվեր, շարունակ խաղալ, զբոսնել, երգել, պարել, ինչպես նաև ճանապարհորդել, այո, շատ նորմալ է, ինչ տարօրինակ։ Այո, երեխաների մասին կարելի է խոսել անվերջ։ Եթե հիշում եք, երեք երեխաներից պաշտպանվելու օրն էր։ Գիտնականների հերակա ախտորոշումն այս երեխաներին շարժառիթի բացակայությունն է։ Իսկ ամենաակտիվ եւ գործունյա երեխաները պարզվել է Նոր Զելանդիայում եւ Մոզամբիկում են ապրում։ Մոզամբիկը շատ է տարբեր, որ Մոզամբիկում են շատ լավ երեխաներ են ապրում։ Ապրեք, մենք շնորհավորում ենք Մոզամբիկի բոլոր ծնողներին եւ Նոր Զելանդիային նույնպես, որ դուք շատ լավ դաստի երակված երեխաներ բալիկներ ունեք։ Այժմ պարզենք, թե ինչպես է երեխաների պաշտպանության օրն անցել մայրաքաղաքում 3։ Երեխաներից պաշտպանության օրը տարբեր։ Դե լավ էլի Սերգեյ, երեխաների պաշտպանություն։ Գիտեք ինչ էր կատարվում էր։ Այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության օրն է։ Ես նրանց ցանկանում եմ կարմիր արև, անամպ երկինք։ Երեխաների անկախության, երեխաների պաշտպանության օրն է։ Երեխաների պաշտպանության օրը։ Դու քեզ պաշտպանված ես։ Այո։ Երեխաները իրավունք ունեն, որ դանակով չկտրել, մկրատը չվերցնել։ Ես իրավունք ունեմ խաղալու, վարելու, հանգստանալու, չգիտեմ այդ խաղալու, երկելու, վարելու, ուրախանալու, խաղալու, հեռուստացույց դիտելու, հանգստանալու, Շատ լավ իրավունքներ ունես։ Այո։ Կթվես այդ շատ լավ իրավունքները։ Չգիտեմ կարա։ Պետք է մեծերին լսեն, չարեցություններ չանեն։ Միշտ խելոք իրանց պահեն։ Փոքրերը հիմա այսօր ունեն ավելի շատ իրավունք, նույն ձև ոնց մեծերը ունեն։ Օրինակ փոքրերը ունեն իրավունք նկարել գետնին։ Որ այդպես ասում են չի կարելի, ինձ վրա ջղայնանում են, բայց ես այդպիսի բան էլ չեմ անի։ Ես ուզում եմ, որ այդպես քեզ ասեն չի կարելի։ Ուզում եմ մեծերը ավելի խելոք լինեն։ Ես առաջարկում եմ ևս մեկ մասնակից լինեն եւ միշտ միշտ պես սիրեն։ Մեծերին վրա չխփեն, իրենց երեխաների վրա չջղայնանան և նրանք բարի լինեն։ Այո, երեխաներին միշտ պետք է պաշտպանել ծնողներից, պաշտպանել հասարակությունից, պաշտպանել իրենցից։ Այո, եւ միգուցե նրանք ավելի հետաքրքիր կրեն այդ դեպքում։ Քանի որ երեխաները պաշտպանված են, մենք անցնենք առաջ վիճակագրական տվյալների մասին խոսենք։ Գինու ինստիտուտը ուսումնասիրություն է անցկացրել, բարձելու համար թե տվյալ ըմպելիքն ամենից հաճախ որ ազգերն են օգտագործում։ Ինչպես հայտնում է Եվրոմագը հետազոտության արդյունքում, գինու ամենաակտիվ սպառողների ցուցակը հեղեղել են եվրոպական երկրները, զբաղեցնելով 15 տեղերից 14-ը։ Իսկ դու գիտես թե որն է ամենաընդունված ըմպելիքը Հայաստանում։ Որն է։ Թանը։ Թանը, ջուրը ես կասեի, թե ջուրը ըմպելիք չէ։ Ջուրը բոլորը խմում են։ Ջուրը, այո։ Իսկ վարկանշային աղյուսակում առաջատարը Վատիկանն է։ Այդ փոքրիկ պետության յուրաքանչյուր բնակիչ տարեկան 54.26 լիտր գինի է սպառում։ Երկրորդ հորիզոնականում Անդորան է, որտեղ ամեն մի մարդ տարեկան 46.23 լիտր գինի է օգտագործում։ Երրորդում Խորվաթիան է, գինու տարեկան 44.20 լիտր սպառման ցուցանիշով յուրաքանչյուր բնակչի կողմից։
Մենք լինելով գինե գործության ասպես օրան օգտագործում ենք օղի, որպեսզի ռուսներին դուր գան։ Ամեն ինչ անում ենք մենք մեր հարևանների համար, առանց փողի։ Իսկ Work Free Foundation իրավապաշտպան կազմակերպության ներկայացրեց 2016 թվականի ստրկության համաշխարհային վարկանիշում Հայաստանը 119-րդն է։ Ինչքան ես գինի խմել այսօր գալուց առաջ։ Օղի առանց փողի դա ինձ հետազոտության 2015-ին Հայաստանում 14100 մարդ եղել է ժամանակակից ստրկության վիճակում։ Ըստ 2013 թվականի նույն վարկանիշի Հայաստանը 57-րդ տեղում էր եւ ստրկության վիճակում էր մոտ 10500 մարդ։ Ժամանակակից աշխարհում ստրկության դրսևորումներն են առաջին հերթին կրթությունից զրկված երեխաները, որոնք ստիպված են աշխատել շատ վաղ հասակից։ Երկրորդը մեծ պարտքերի պատճառով հարկադրաբար աշխատող մեծահասակներն են եւ այդտեղ մոտիցանք մեզ։ Եվ երրորդում իհարկե կանայք ու աղջիկները, որոնց օգտագործում են որպես իրավազուրկ եւ անվճար տնային տնտեսուհիներ։ Այո, սա էլ քիչ թե շատ մոտ է մեր հասարակությանը։ Մոտ է, բայց երկրորդը շատ մոտ էր, որ ուզած չես պետք է աշխատես, որպեսզի վարկերդ փակես։ Այո, հետազոտությունը հիմնված է 42000 հարցազրույցի հիման վրա, որոնք անցկացվել են 167 երկրներում 53 լեզվով։ Ըստ դրա արդյունքների աշխարհում ավելի քան 45 միլիոն տղամարդ, կին եւ երեխա հայտնվել է ստրկության մեջ։ Այդ ցուցանիշը բաներ ես կարդում, անիջան, առավոտը շուտ արժի է այս ամեն ինչը։ Կարծում եմ պետք է տեղեկացված լինել։ Դա հատուկ անում ենք դրա համար, սիրելիս, որպեսզի դուք հասկանաք, որ դեռ ամեն ինչ կորցրած չի, եւ մենք ապրում ենք համեմատաբար լավ երկրում։ Ու մխիթարվենք մխիթարվի ունեցածով։ Այո։ Այս ցուցանիշը 28%-ով գերազանցում է երկուամյա վաղեմության տվյալները։ Ադրբեջանն այդ ցանկում 80-րդ տեղում է ստրկության մեջ ապրող 45000 հոգու ցուցանիշով։ Վրաստանը 105-րդ տեղում է 20900 ցուցանիշով։ Իրանը եւ Թուրքիան 13 եւ 14 հորիզոնականներում ավելի քան 495,000 եւ 480,000 ցուցանիշներով համապատասխանաբար։ Հիմա անդրադառնանք Ռուսաստանին։ Ռուսաստանը 7-րդն է, այդ երկրում էլ ավելի քան 1 միլիոն մարդ ստրուկի կարգավիճակ ունի։ Ժամանակակից ստրուկների քանակով առաջատարը Հնդկաստանն է, որտեղ 18.38 միլիոն մարդ շահագործման է ենթարկվում։ Մի խոսքով սիրելիներս, պարզվում է, որ ստրուկը նա է, ով որ հարկադրաբար գնում է աշխատանքի, ուզած չուզած։ Հնդկաստանին հաջորդում է Չինաստանը 3.39 միլիոն բնակչությամբ, սակայն երևի թե նաև պետք է հաշվի առնել, թե ամբողջ բնակչության ողջ թիվը, որքան է։ Եթե ընդամենը մենք 2.5 միլիոն ենք, հաստատ մեր մոտ չէր կարող 19 միլիոն։ Մի խոսքով դա սարսափելի էսպես տխուր նորություններ են, որի համար մենք ձեզ ներողություն ենք խնդրում, եւ ձեր ինքնագնահատականը բարձրանա, որ մենք դեռ լիովին բոլորը ստրուկներ չենք, սիրելիներս, այո։ Եվ այո, կարճատև գովազդից հետո կվերադառնանք ու կփորձենք ավելի ուրախ բաների մասին խոսել ի վերջո։ Քանի որ արդեն ամառ է, արդեն երկրորդ օրն է ինչ ամառ է, խոսենք արևի վտանգավոր հետևանքների մասին, մանավանդ արև այրուկ, այսինքն զագար սիրող կանանց մասին, որոնք որ շատ հաճախ այսպես ասած տատս կասել գյորմամիշի նման ամբողջ օր կանգնում են արևի տակի, հետո հասկացանք, ինչի եք ուզում միանգամից նմանվել Էլլա Ֆիջերալդին կամ Նաոմի Քեմբել։ Կարող եմ։ Այո, կարող ես։ Արևի ճառագայթները շատ օգտակար են իհարկե քիչ չափաբաժիններով։ Վիճակագրության համաձայն արևի ճառագայթներից ալերգիա է առաջանում երկրագնդի բնակչության 20%-ի մոտ։ Միևնույն ժամանակ տարածված է կարծրատիպ, որ արևայրուքով մաշկն ավելի երիտասարդ տեսք է ստանում։ Մասնագետները նշում են, որ միակ տեսողական արդյունքն այս դեպքում մաշկի թվացial հարթությունն է։ Իրականում արևի ճառագայթների ազդեցությամբ մաշկն ավելի արագ է ծերանում։ Մաշկաբանները նշում են, որ արևի հետ շփումները պետք է սահմանափակել հատկապես նրանք, ովքեր շատ խալեր ունեն։ Խալունի պետք է զգույշ լինեն, որովհետև ախոցնա։ Աշխարհի ամենաարևոտ քաղաքները գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների Արիզոնա նահանգում։ Այնտեղի Ֆենիքս եւ Յումա քաղաքներում երկնային լուսատուն շողշողում է տարվա 350 օրերին։ Իսկ Էդ մի բան չի, մարդիկ ոնց են քնում, դու պատկերացնում ես միշտ արևադուս է։ Իսկ Եվրոպայի ամենաարևոտ քաղաքները համարվում են Հռոմը, Մադրիդը եւ Վալենսիան։ Մենք էլ ենք արևոտ։
Դրանք արևի լույսով ողողված են գրեթե ողջ տարվա ընթացքում։ Միևնույն ցուցանիշը նկատվում է նաև Իսրայելում, մասնավորապես Թել Ավիվում եւ Հայֆայում սպասված օրերը տարվա մեջ առավելագույնը 35 օր են, այսինքն անպամած օրերը, առանց արև օրերը։ Այս տարի մեզ մոտ մի փոքր այսպես ասած բացառություն եղավ, անձրևները շատ եկան, բայց նպաստեց գյուղատնտեսության զարգացմանը, ամենայն դեպս այն ամբողջ օր հիմա էլ արևա, հեսա անձրևին կակա ենք ասելու, ես գիտեմ։ Այո։ Այժմ էլ առաջարկում ենք հասկանալ այսօր արև լինելու է թե ոչ, անձրև լինելու է թե ոչ, եւ առհասարակ ինչ է մեզ սպասվում։ Մարիին է մոտ են գնում եւ իմանում ենք Մարի ջան, բարև։ Բարի առավոտ։ Ինչ կասես այսօր արևին, ինչպես ասում ես Սերգեյը, կակա ասելու ենք, թե չենք ասելու։ Այսօր ցերեկային ժամերին բավականին տաք եւ արևոտ եղանակ է լինելու, որին կհաջորդեն տեղ-տեղ իհարկե կարճատև անձրևներ։ Այդ շատ լավ է, Մարի ջան, շատ լավ։ Եվ փաստորեն բավականացնենք բոլորի ցանկությունները։ Բարի, դե լսում ենք քեզ։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքը շարունակում է գտնվել հարավային տաքոթային հոսանքների ազդեցության գոտում, ինչի արդյունքում օրվա մեծ մասը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Միայն երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպների ժամանակամուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, իսկ օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կբարձրանա եւս 1-ից 2 աստիճանով։ Արցախում երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում ցերեկը կլինի 28, գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես երեկոյան առանձին հատվածներում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Մեղրիում ցերեկը կլինի 30, գիշերը 17, Կապանում ցերեկը 28, գիշերը 12, Գորիսում ցերեկը 23, գիշերը կրկին 12 աստիճան տաքություն։ Վայոց-Ձորի մարզում ջերմուկում ցերեկը սպասվում է 16, գիշերը 5, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 28, գիշերը մինչև 12 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում կեսօրից հետո առանձին բնակավայրերում կլինեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Մարտունիում ցերեկը սպասվում է 18, գիշերը 6, Գավառում ցերեկը կլինի 16, գիշերը 4, Սևանում ցերեկը 18, գիշերը 6 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 21, գիշերը 5 աստիճան, Աբովյանում ցերեկը 25, գիշերը 13 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրվա մեծ մասը սպասվում է տաք եւ առանց տեղումների եղանակ։ Երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, ինչպես նաեւ քամուշ գնացում։ Արարատի մարզում Արարատ եւ Արտաշատ քաղաքներում ցերեկը կլինի 29, գիշերը 14-ից 16 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 27, գիշերը 12, Վաղաշապատում ցերեկը կլինի 28, գիշերը 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 27, գիշերը 13 աստիճան, Ապարանում ցերեկը կլինի 18, գիշերը 4 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում Իջևանում ցերեկը սպասվում է 25, գիշերը 13 աստիճան, Դիլիջանում ցերեկը 24, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Լոռու մարզում Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 23, գիշերը մինչև 6 աստիճան, Տաշիրում ցերեկը կլինի 20, գիշերը 3 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում Գյումրիում ցերեկը սպասվում է 21, գիշերը մինչև 5, Աշոտսկում ցերեկը 15, գիշերը 5 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում նույնպես օրվա մեծ մասը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Միայն երեկոյան առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ, քամին հարավային է 5-ից 7 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 669 մմ սնդիկություն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 45%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում ցերեկը կլինի 29, գիշերը մինչև 15 աստիճան, Հավանում ցերեկը 26, գիշերը 13 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, բոլորին հաճելի աշխատանքային 5 շաբթի։ Անի Սերգեյ։ Ահա, շատ շնորհակալություն։ Մարի, քեզ եւս հաճելի աշխատանքային 5 շաբթի եւ մինչ վաղը։ Հաջողություն։ Ահա, եկան վել չափ։ Շարունակում ենք եւ անցնում ենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր գործընկերոջ ես գասել։ Մեր հաղորդման հովանավորը մեր գործընկերոջ ես գասել։ Կլինիկ, Դելտա կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ զեղչային ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիան եւ սրտի էխոկարդիոգրաման զեղչված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար։ Դելտա կլինիկ կարող եք զանգահարել 500-560, հերթագրվել եւ ստանալ որակյալ բուժում մեռանք ասելով։ Իսկ եթե շարունակում է օրվա դեղատոմսը իր օգտակար խորհուրդներով մեր սիրելի Իրցկայի հետ։ Գնացինք։
Բարի լույս, այսօր մեր ուշադրության կենտրոնում բավական տարածված ու բավական ակտուալ մի խնդիր է, այն է գլխապտույտը, որը թերևս աշխարհում չկա մեկը, որ զգացած չլինի, որն է առաջացման պատճառը եւ ինչ հիվանդությունների ահազանգ կարող է այն լինել։ Պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ նյարդաբան Մինաս Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք գլխապտույտը կարող ենք դիտարկել որպես առանձին խնդիր ու հիվանդություն, թե այն իրոք տարբեր հիվանդությունների ահազանգ է միայն։ Գլխապտույտները կամ վեստիբուլյար անբավարարությունը կարող են դիտարկել որպես առանձին հիվանդություն, ինչպես նաև այլ հիվանդությունների արտահայտման տարատեսակ։ Հիմնականում, եթե որպես դիտում ենք առանձին հիվանդություն, նա առաջանում է անոթային անբավարարության հետևանքով, աթերոսկլերոտիկ փոփոխությունների հետևանքով կամ ողնաշարի օստեոխոնդրոզիկ փոփոխություններով, հատկապես պարանոցային հատվածում, որը բերում է արյան մատակարարման խանգարմանը վեստիբուլյար ապարատի կենտրոնի արյան շրջանառության խանգարումով։ Դա բերում է կյանքի որակի կտրուկ իջեցմանը եւ միևնույն ժամանակ առաջացնում է բավականին լուրջ խնդիր հիվանդի մոտ, քանի որ գլխապտույտներով հիվանդները շատ հաճախ կորցնելով հավասարակշռությունը կարող են վայր ընկնել եւ տրավմայի ենթարկել ինչպես տարբեր վերջույթներ, այնպես էլ գլխուղեղը։ Իսկ որ հիվանդությունների դեպքում է անպայման գլխապտույտ դիտվում, իսկայն երբ կա գլխապտույտ, մենք ահազանգ ընդունենք որպես ցանկացած գլխապտույտ, երբ որ հիվանդ ունենում է առաջին անգամ, նա միանշանակ պետք է դիմի բժշկին, որպեսզի անցնի հետազոտություն։ Առաջին բժիշկը, որին պետք է նա դիմի, դա նյարդաբանն է, որպեսզի կողմնորոշվենք, արդյոք ունենք նյարդաբանական բնույթի շեղումներ, թե դա այլ օրգան համակարգերի կողմից առաջացած հիվանդության հետևանք է։ Եվ միայն որոշակի հետազոտություններ կատարելուց հետո հնարավոր է պարզաբանել այդ խնդիրը եւ առաջացման մեխանիզմները, ինչպես նաեւ պայքարել նման երևույթի դեմ արդեն կողմնորոշվելով կոնկրետ հիվանդության առաջացման խնդրով։ Իսկ որպես կանոն այն ուղեկցվում է ինչ-որ այլ նշաններով, թե ինքնուրույն է հանդես գալիս սրտխառնոց, սրտխոփոցներ։ Գլխապտույտները կարող են ընթանալ սրտխառնոցով, փսխումով, ինչպես նաև ընդհանուր վատ զգացողությունով, գլխացավերով, աղիքային երևույթներով, որի ժամանակ կարող է լինել փոլուծություն կամ Իսկ արդյոք կարող է այն լինել պարզապես հոգնածության արդյունք կամ անքնության արդյունք, եւ ինչպես տարբերենք, խնդիր է առկա, թե պարզապես հոգնածություն է, պետք է, չգիտեմ, հանգստանալ, քնել, հաց ուտելի վերջ։ Եթե գլխապտույտը տևում է ակնթարթ եւ առաջանում է օրվա աշխատանքային ծանրաբեռնված օրվա վերջում, դա կարելի է դիտարկել որպես գերհոգնածության հետևանքով առաջացած մի երևույթ եւ էականորեն ոչ մի ձևով չի խանգարում տվյալ անձին։ Բայց եթե գլխապտույտները տևում են 5-ից 10 րոպե, ժամեր, օրեր, դա նշանակում է, որ առաջացել է արդեն օրգանական այնպիսի փոփոխություններ, որոնք ենթակա են բուժման եւ ոչ թե միայն հանգստանալով կամ աշխատանքային ռեժիմը կարգավորելով կարող են հաղթահարվել այդ խնդիրները։ Եվ եթե առկա է խնդիրը, եթե առկա է գլխապտույտը, առաջին քայլը որը պետք է լինի հիվանդի կողմից։ Առաջին քայլը դա հետազոտություններն է, դոպլեր հետազոտությունը, անոթների դոպլեր հետազոտությունը, ողնաշարի պարանոցային հատվածի ռենտգեն հետազոտությունը, մի շարք անալիզներ, արյան անալիզներ, որպեսզի պարզաբանենք ինչպիսի փոփոխություններ ունենք։ Եթե անհրաժեշտ է, բնականաբար պետք է կատարվի համակարգչային տոմոգրաֆիա հետազոտություն, այլ օրգան համակարգերի ֆունկցիայի ստուգում եւ միանշանակ արդեն որոշված ախտորոշումը կոնկրետացնելուց հետո նշանակվի համապատասխան դեղորայքային կամ ոչ դեղորայքային բուժում։ Դելտա կլինիկում այսօր գործում են ակցիաներ անպատասխան ծառայությունների դիմաց, այսօր մեր հիվանդները կարող են անցնել առաջնային զննումը անվճար եւ միայն հետազոտությունները անցնելուց, հաստատելուց հետո անցնեն մանրակրկիտ բուժման եւ հետեւողական բուժման։ Շնորհակալություն։ Հետևեք ձեր առողջությանը նաեւ մեր դեղատոմսերով, իսկ մենք քիչ անց կրկին կմիանանք։
Տեղափոխվենք Տեխասի Շուգար քաղաք, որտեղ որ սելֆի արձան է հայտնվել։ Այո, այն իրենից ներկայացնում է երկու կանանց, ովքեր ինքնադիմակներ են անում բջջային հեռախոսով։ Արձանը տեղադրվել է քաղաքի հենց բանը կենտրոն քաղաքապետարանի շենքի մոտ։ Հա, եւ շատ մեծ, այսպես ասած, քննադատության է ենթարկվել հանրության կողմից, որի զուր տեղը վատնում ենք հարկատուների փողերը, բայց պարզվում է, որ այդ արձանը նվիրել է ինչ որ մեկը քաղաքին։ Ահա, որևէ մեկ, այո, նվիրել է քաղաքին, ինչպես պատմել են քաղաքային իշխանությունները, սելֆի արձանը մտնում է 10 քանդակից բաղկացած հավաքածուի մեջ։ Մեկ այլ արձան էլ, որ շուտով կտեղադրվի կիթառ նվագող մարդ է պատկերում, տեսնենք մյուս 8-ը ինչ է լինում։ Եվ քննադատության կարժանանա, սիրելիներս, դա այդպես է, միշտ քաղաքում, որ նոր արձան է հայտնվում, միանգամից սաղ սկսում են քննադատել։ Մեր քաղաքում էլ վերջին շրջանում նոր արձաններ են հայտնվել, որոնցից շատերը մեծ աղմուկ բարձրացրեցին հանրության, այո, կողմից։ Մեր հաջորդ տեսանյութն էլ անդրադարձել է Երևանի նոր արձաններին, տեսնենք։ Տեսնենք ինչ էր ասում։ Երևանում վերջին օրերին հայտնվեցին քարե նոր բնակիչներ։ Երևանցիներից շատերը նրանց ջերմությամբ ընդունեցին, մյուսներին էլ նրանք այնքան էլ դուր չեկան։ Այնուամենայնիվ Գարեգին Նժդեհի ու Մարշալ Համազած Բաբաջանյանի քարե հայացքներն այսուհետ կհետևեն երևանցիներին։ Կառավարության 3-րդ շենքին հարակից այգում մեջքով դեպի այգին եւ այնտեղի մարդկանց խրոխտ կանգնած է պետական եւ ռազմական գործիչ ազգային գաղափարախոս Գարեգին Նժդեհը։ Նրա արձանը շատերը նմանեցրին Պետրոս Առաջինին։ Չնայած հեղինակ քանդակագործ Գագիկ Ստեփանյանն իր աշխատանքը կատարյալ եւ գերազանց է գնահատում, երևանցիներից շատերն այլ կարծիք ունեն։ Ինչպես արտահայտվեմ, Նժդեհին մենք ուշ ձևի էինք պատկերացնում, ճիշտն ասած։ Արձան այլի։ Ուսմում չէ, բայց հիմա ինձ հաշտվեցի եւ սկսեցի հավանել։ Լավ ընդհանուր, ուղղակի կարող ավելի լավ լիներ։ Մանեցնում եմ Պյոտր Առաջինին։ Հատ լավ, հոյակապ արձանը։ Գտնում եմ, որ բոյով բան դրել են, դրա մեջ իմաստ կա։ Ոչ մի բան պատահական չի լու։ Չէ, նման է, իմ կարծիքով նման է։ Ընդհանուր վատ չի արձանը, նմանություն կա, ես գտնում եմ նմանություն։ Չէ, կարծում եմ քիչ ուրիշ տեսք ունեցա ավելի։ Համազած Բաբաջանյանի մոտ 3 մետրանոց բրոնզե արձանը Ավան վարչական շրջանում է Մարշալի անունը կրող փողոցում։ Քանդակագործ Համլետ Մատինյանի եւ ճարտարապետ Միքայել Միսակյանի կերտած խորհրդային միության հերոս ԽՍՀՄ զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազած Բաբաջանյանի արձանը եւս միանշանակ չընդունվեց, իսկ արձանի հետևում արված գրառումը քչերը հասկացան։ Զորավարները սովորաբար նստած չեն լինում։ Շատ ագուտ գալի է, բայց բացի Էր հետևի գրածից։ Մեր մենտալիտետը այդքան ցածր չի տես բաներ գրելու համար։ Ընտրում էի տեսնեի պրոպորցիան պաշտպանված է, թե չէ, ոնց որ չէ, չգիտեմ ինչ են մտածել։ Ոչ թե դուր է գալիս, այլ արտակարգ դուր է գալիս, արտակարգել բառեր չեմ գտնում ես։ Երեկել ենք եկել նայել ենք, շատ ենք հիացել։ Թորնիկիս հետ եկանք, նայեցինք, ասում ես ինչ լավ պապիկ է։ Ընդհանուր գաղափարը շատ լավն է։ Իր այդ զինվորական զգեստով, իր նշանով, մեր մարշալն է, ուրեմն շատ լավ է։ Ավանդական արձանների կողքին կրկին վերջին օրերին Մոսկվա կինոթատրոնի բակում հայտնվեց մետաղե այս սառչը, որպես այլընտրանք։ Որպես արվեստի գործ շատ սիրուն է, մենք հենց նոր ենք քննարկում, որ շատ յուրահատուկ աշխատանք է։ Նորավոճ ինչ-որ մի բան է։ Գեղեցիկ է, համ էլ նորություն է։ Այո, շատ լավն է, հետաքրքիր է։ Ինչ-որ նորություն է, էլ եմ։ Իհարկե, ամեն նորություն քաղաքի համար լավ է։ Գիտեմ, հետաքրքիր կառուցվածք է, իհարկե, խաներին դուր գալիս է ամեն դեպս։ Յուրահատուկ ձև ունի։ Որովհետև կարելի է վրան բաց կանալ, նստել, նկատվել։ Նոր տարբեր բաներից է երկաթյա պատրաստված, դա շատ հետաքրքիր է։ Ահա այսպիսին էին Երևանում վերջին օրերին հայտնված արձանները, որոնք արդեն մեր քաղաքի պատմության ու դիմագծի մի մասն է։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։
Ինչ վերաբերում է Նժդեի արձանին, ապա քաղաքի ճարտարապետը ասաց, որ հեղինակը սովորել է Պիցերում, դրա համար է նման է արձանը Պետրոս առաջինին։ Լավ է, չի սովորել Չեխիայում, թե չէ նման կլներ Յան Ժիշկոին, կամ եթե սովորեր, ասենք Ուկրաինայում, նման կլներ Տարաս Բուլբային, դե այդպես կարելի է շարունակ, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դադար է, ինչից հետո մեզ սպասում է շատ ավելի պրոֆեսիոնալ զրույց։ Վերջին շրջանում Երևանի ճարտարապետական տեսքն ահագին փոխվել է ոչ միայն նորակառույցների, այլև բազմաոճ արձանների պատճառով։ Մի կողմից դա լավ է, երբ որ ասենք տես բան, բայց ճիշտ հասարակությունը ոչ միանշանակ է ընդունում այդ ամեն ինչը։ Այսօր կփորձենք պարզել, թե որքանով է յուրաքանչյուր արձանի ծնունդը համապատասխանեցվում քաղաքաշինության կանոններին եւ արդյոք ցանկացած մտաղացում, որքան էլ այն տարօրինակ լինի, կարող է կյանքի կոչվել եւ տեղադրվել հասարակական որևէ վայրում։ Այս ամենի մասին այսօր կզրուցենք քանդակագործ Լևոն Թոքմաջյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թոքմաջյան։ Բարև ձեզ, սիրելի Երուսաղեմին ասեմ, ամենահայտնի արձանը պարոն Թոքմաջյան, դա բանն է, Մարտիրոս Սարյանի արձանն է, Ղարաբաղին, եթե չեմ միանգամից ասենք, որ հասկանալ ում մասին է խոսքը։ Պարոն Թոքմաջյան, ես իհարկե դեմ չեմ, որ արձաններ են ավելանում եւ այլ։ Ուղղակի ես չեմ հասկանում։ Մենք ապրում ենք մեր կյանքով հանգիստ, մեկ է հոպ, պատից ընկնում է ինչ-որ մի բան, որոշում եւ տեսնում ես միանգամից քաղաքի կենտրոնում մի հատ արձան է դրված։ Այսինքն այդ արձանը չի գնված բոտերոից կամ ինչ-որ մեկից, որ միանգամից գալիս է։ Դա մտաղացում է, մարդը մի կես տարի ներաշել է, հետո մի կես տարի քննարկել են, հետո սարքել են, ձուլել են, իսկ մենք, ասենք, չգիտենք ոչ մի բան։ Եվ կապեստը դա ինչ-որ կուսակցության մենաշնորհ է, քաղաքապետարանի մենաշնորհն է։ Եղբայր, եթե այդպես որոշում եք, ասած ձեր հայաթում դրեք, ինչի ինձ չեք հարցնում, եթե իմ բակում եք դրել, հա։ Այս դա եմ ուզում, ինչպես է այդ պրոցեսը տեղի ունենում, հետո խոսենք արձանի որակի մասին։ Գիտեք, միջև արձաններին անցնելը, ես որպես մասնակետ, որպես քանդակագործ, ունեմ շատ որոշակի իմ սկզբունքները։ Այսինքն, արվեստում ընդհանրապես, գրականության, երաժշտության, նկարության եւ մասնավորապես քանդակագործության մեջ ես ամբողջ կյանքումս ուղեկցվել եմ մի ուղղությամբ իրականության եւ ռոմանտիկայի, իրականության եւ սիմվոլիկայի զուգորդմամբ։ Արվեստում, եթե ուշադրություն դարձնեք լավագույն ստեղծագործությունների մեջ այդ երկու տենդենսը միայն իրականության արտացոլումը քիչ է, որպեսզի դա գերեզմանաքար է ստացվում, երբ որ իրականությունն է միայն։ Բայց միայն հեքիաթային ու սիմվոլիկան էլ անհասկանալի է։ Եվ ես ձգտել եմ Եվ իմ ստեղծագործություններում ես չգիտեմ ինչքանով այն ստացվել, կարծում ինչ-որ բան ինձ հասել եմ, այդ իրականության եւ սիմվոլիկայի սինթեզն է եղել։ Դա համար ես բոլոր ստեղծագործության նույն աչքերով եմ նայում, էլի, նույն նոմանատիպ բաներով եմ նայում։ Հիմա այս երկու աշխատանքներին էլի բնական է, որ երբ որ ինձ հարցնում են խոսքը Նժդեի եւ Բաբաջանյանի արձանի մասին։ Հիմա ես ասեմ, ամեն մեկը իր պատմությունն ունի, այտենց չի, որ մեկ էլ հանգարց, ասենց ոնց որ ասում եք քարընկավ, այդ գուցե այտենց տպավորություն է, բայց դրա խորքում կան երկար, ձիգ, հիմա սկսենք Բաբաջանյանից երևի։ Ուրեմն Բաբաջանյանը տարիներ առաջ, ինչպես գիտեք, Ավանում մեծ մարդկանց հերոսներ անուններով է փողոցներ կան։ Ուրեմն Բաբաջանյանի փողոցի վրա շուտ երևի Ինչքան ասեմ, մի 10 տարի երևի։ Կենտրոնական փողոցն է։ Չեմ անում, ես այդ փողոցում չեմ եղել, բայց գիտեմ որ Ավանում է։ Ավանի կենտրոնական փողոցն է։ Հա, այնտեղ այդ փողոցի վրա պետք է դեպ քանի որ Բաբաջանյան, հա։ Լավ կլինի որ Բաբաջյանի քանդակներ լինել։ Եվ հետո իմացա որ նույնիսկ բան եղավ, մրցույթ է հայտարարվել։ Ես հիշում եմ այդ մրցույթ։ Տարիներ առաջ էր, ես էլ ուզում էի մասնակցեի, մի օր հանագիտը անա բացեցի, տեսա այդ ինչ պորտրետ ունի, իրոք Բաբաջյանի պորտրետը շշմելու է այս շրթունքները, բանը լեռնացի է եղել, չէ՞, ասեմ Բաղրամյանի գյուղից են եղել, միացել։ Ղարաբաղցի է սա։ Հա, Ղարաբաղցի է եղել, ոնց պին, ձիգ, հա։ Բայց որտեվ հետո տեսա, որ անպատճառ պետք է մարշալի շոր հագցնեմ, որտեղ ուրիշ կերպ չի լինի, չեմ կարող Բաբաջյանին մեր կանեմ կամ ինչ-որ սենց չի լինի, զգացի, որ այն իմ սկզբունքին ես դեմ եմ գնալու, կամ պետք է անեմ կոպիա, չէ, լուսանկարչական, մարշալ, բան, ինչպես ունենք տեսնում եք, կամ այդ սիմվոլիկան չի ստացվի Բաբաջյանի պարագայում։
Ուրեմն հետո իմացա, որ այդ մրցույթը ոչ մեկին չեն տվել, ոչ մեկին չի շահել։ Քանի որ ես Ավանում Սայաթնովա թաղամասում Սայաթնովա էի անում, գլխավոր ճարտարապետ Կարեն հետ միշտ հետաքրքրվում էի, ասում էի Կարեն, ինչ եղավ։ Ինչ եղավ, հետաքրքիր էր էլի։ Ասում էր չի ստացվում, մեկին ինչ-որ հանձնարարել են, նրա մոտ էլ գնացել են, չի եղել, այսինքն չեն հավանել, եւ այլ, տենց մոռացության։ Ասում մանրակրկիտ Եվ անցյալ տարի ահագին ժամանակի մասին եմ ասում ես, դա երևի ասեմ, մի 10 տարվա պատմություն է։ Անցյալ տարի Գեղարվեստական խորհրդի քաղաքաշինության, քաղաքապետարանում կա քաղաքաշինության ճարտարապետներ են, նկարիչներ են, քանդակագործներ են, արվեստաբաններ են, էլի։ Հավաքվում են, երբ որ ասենք մեկը բերում է մի գործ առաջարկում, մենք էսկիզն ենք նայում, մենք գաղափարն ենք նայում։ Էսկիզ բերեց Մատինյանը Համլետը։ Ну, թե ոնց եղավ որ ինքն անում բան եւ այլն, դա արդեն երկրորդական հարց է։ Հիմա քանդակագործ է, երևի հանձնարարել է պաշտպանության նախարարությունը, պաշտպանության նախարարությունն է, էլի։ Բերեց նստած մի հատ այդպես բան դոշերը բաց, կողքնել մի հատ վեդրո էր եւ մի հատ էլ լապատկա էր։ Դե մի անգամից սաղես բան եղանք էլի, թե այս վեդրոն լապատկան ինչի համար է։ Գիտեք, քանդակագործի գաղափարը հետեւյալն է եղել։ Ոչ թե ցույց տալ մարշալին այդ բուն գործողության մեջ, այլ հանգիստ արդեն ոնց որ ասում են գյուղատնտեսությամբ զբաղվելից։ Թոշակ կաներ մեղրի պես։ Հա, որ ինքը հիմա իր մարշալությունն արեց, հերոսությունն արեց, հաղթանակ արեց։ Հիմա զբաղվում է հողագործությամբ։ Հա, բայց եթե գրականություն լիներ, գիրք գրվեր, հասկանալի է, երաժշտության մեջ չկա պատկեր, հասկանալի է, կինոյում հասկանալի է, շարժվում են կադրերը, քանդակագործությունը շատ բարդ բան է, քանդակագործությունը մի պահ է, այդ տվյալ պահում դու պետք է կանգնեցնես ժամանակը և ցույց տաս պահի մեջ մի ամբողջ կերպար, ահա, դա մենք իրան խորհուրդ տվեցինք, որ մի քիչ մտածի, մի քիչ շոշա մարշալ է եղել, այն էլ ինչ մարշալ, շատ գիտում, խնացի, քաջ, եւ այդ տանկերի պատմությունը գիտեք, չէ՞ որ Ստալինն ասել է, որ հանձնարարել է, տանկերով պետք է Բերլին մտնես, բայց ոչ մեկը պետք է տանկերին չտեսնի։ Զարմանալի բան է։ Երևի միակ Ղարաբաղցու կամ հայի միտքը կլեր, ոնց է մտցել տանկերը մետրո։ Եվ մետրոներից վերջի վայրկյանին դուրս է բերել ու սկսել են խփել։ Սա ֆենոմենալ բան է։ Եվ պատկերացրեք, տենց մարդու քանդակ է դրվում, էլի։ Դե հիմա հետո անցավ որոշ ժամանակ Համլետը նորից բերեց էսքիզներ, արդեն մյուսները չկար, ավելի չափավոր։ Հետո մենք մի անգամ էլ իրան խորհուրդվեցինք, թե մի քանի տարբերակներ էլ արա, կանչեց արվեստանոց, արվեստանոցը եղել եւ տարբերակներից մեկը սենց էր։ Ես հիշում եմ, որ մենք իրան խորհուրդ ենք, ասենք բասկաթոր մի արա, էլի, նույնիսկ ասենք ոտեր մի արա, թող սենց ընդհանուր գա, սենց քարի մեջ բան, գա վերևում զարգանա, ինչ-որ մի սիմվոլ մնա, էլի մեջը, մի խորհուրդ մնա, որտեւ այդ բասկաթորը շոշը ասոցիացիա տալիս գերեզմանակարերի ասնեցում էլի։ Քար դիմիկտոր վերադարձել է իր հարենի գյուղ ավելի լավ բան կլներ, պատկերացնում եք, եթե տենց էր մոտիվը, չէ՞, որ վերադարձել է իր հարենի գյուղը, գլխական հանել դելա, հոգնած, նստած եւ այդքան բան չեր ունենա։ Այս բասկաթորը ամեն ինչը շեղեց։ Որովհետև ճիշտ ասած, եւ վերջի րոպեին կավի վրա մեծի վրա ես եմ գնացել նայել, որպես տղայի սենգեր, որպես իր համար ավակ ընկեր, ես գնացի իրական չափով, դե սկզբից գիտեք, կավն են անում, որտեղ կապը փափուկ նյութ է։ Ինչ տանջանքներ ա քաշել Համլետը, ուրեմն կավը մի անգամ բան ա եղել, մեջի կարկասը ամուր չի եղել, շուռ ա եկել իր վրա, այնքան գելա կավի փոսի մեջ, նորից ա սկսել ծեփել, այսինքն մի տաժանակ էր, եկա գործ ա էլի։ Համլետ ասեց, ես համաձայն եմ, ոնց ուզում ես տենց արա։ Մենակ մի քիչ բան արա, շատ մանրամասնությունները մի արա, էլի, այդքան բան չունենա։ Այդ իմ խորհուրդն է եղել, հետո պաշտպանության նախարարությունից ինձ ասեն գնացել նայել, ես ասի գնացել նայել եմ։ Որոշ, գիտես, ես չեմ ուզում դա խորհուրդ ասեմ, որտեղ ոչ մեկը ոչ մի քանդակագործ, մեկին խորհուրդ տալ պետք չի, ցանկություն։ Ես իմ ցանկությունն եմ հայտնել։ Հիմա կընդունի, չի ընդունի։ Պարոն Թոքմաջյան, իսկ եթե խոսում ենք Մարշալ Բաբաջանյանի արձանի մասին, չենք կարող նաև չխոսել այն գրության մասին, որը բազկաթոռը ետևում է գրված։ Սա ում միտքն է, արդյոք սա կարելի է կամ չի կարելի, որքանով է սա արդարացված։ Այդ միտքը ինչ-որ մեկը կավիճով գրել է, թե քանդակված է։ Քանդակված է, ոչ սա քանդակված է եւ որքանով սա իմացա, Համլետը պատմեց, որ իր նպատակն է եղել Հիտլերի բազկաթոռը ցույց տալ։
Սա ինձ համար ես կանդղեցի, քեզ բան, այժմ մենք տեսնում ենք էկրաններին այն ինչի մասին, որ մենք խոսում էինք, այո, որ գրված է բազկաթոռի ետևում, որքանով է սա թույլատրելի, հա, արդյոք կարելի է։ Հիմա ես դրան չեմ անում, այնքան բաներ են գրում։ Ես ինձ Բարձրացել են Սարյան Արցանի վրա են, բանով պզծրել են, կապուտ տոներ էին, ոտերին աշկերին, միջև մա ես չէ, դեռ չեմ կարող։ Ակնհայտ քանդակագործի։ Լակոտությունը, դա ուրիշ բան, չէ, սա եթե այլ է երբ երեխաներն են անում կամ չգիտեմ, հետո է ինչ-որ բան առաջանում, բայց երբ քանդակը հենց դրվեց ու այդ նույն պահից այդպես է եւ այդպես է տրամաբանությունը համբուրն է, այդպես է արվել։ Սա է միտքը եղել։ Հետո չեն արել, սա քանդակագործը էսպես արել է ու տեղադրել։ Ինչու՞։ Սպասիկ, դա ձեռով չի գրած, ես չեմ տեսել։ Ոչ, քանդակի մի մասնիկն է։ Քանդակի մի մասնիկն է։ Քանդակի մի մասնիկն է եւ բազկաթոռի ետևում տեսանք, թե ինչ է գրված։ Եթե քանդակի մի մասն է, եթե բրոնզից ծուլված է, բնականաբար դա հեղինակի կողմից է։ Ահա, ով է սա, ով է թույլ տալիս կամ թույլ չտալիս, հա, կարելի է արդյոք գրել Հայոյան։ Դա հետեւյալ, եթե Հիտլերի բազկաթոռն է, ուրեմն Բաբաջանյանի խոսքերն են սրանք։ Հիտլերն հիմա ես կգամ Բերլին եւ կգրավեմ քո աթոռը եւ չէ հասկացա, բայց Բաբաջյանը զինվոր մարդ եղե, պարզը որ ամեն երկու բառ կֆուր եղե, արժի ասեք թե։ Էդ էլ հասկանալի է, էդ էլ հասկանալի է, դա էլ հեղինակ իրավունքն է, ոչ մեկ իրավունք չունենք ասենք խոսք գրել, բայց ինչքանով դա քանդակային է։ Գիտեք, քանդակը ունի իր սպეციფიկ լեզուն։ Քանդակը գրականություն չի, քանդակը երաժշտություն չի, քանդակը կինո չի։ Մի խոսքով, քանդակը շատ որոշակի պահ է։ Այդ պահի մեջ դու պետք է ֆիքսացնես շատ կարևոր մի գործողություն։ Կարճատև գովազից հետո կշարունակենք զրույցը։ Այո, շատ մեծպես քննարարույց թեմա է, վերջո վարպետն նոր ասաց, որ խորհրդային միության օրոք կար կոմբինատ քանդակի, որը որ կուներ գեղարվեստական խորհուրդ, որ հետո ընդունում էին կամ չեն ընդունում եւ այսպես խոչընդոտում էին ստեղծագործական մտքի թռիչքը։ Հիմա լրիվ այլ սիտուացիա։ Ես կարծեմ դա ընդհանուր մի հատ ճաշակի հարց է, որ մեր քաղաքում դեռ ցավոք չի ձևավորվել, որովհետեւ քաղաքը որպես այդպեսին, ասենք մի 100 տարի է ինչ գոյություն ունի եւ դեռ չի ձևավորել իր բանը։ Դե մանավանդ որ մողոլ թաթարները 10 տարի մեկ գալի քանդում են այս քաղաքը, հետո հավաքում, հավաքում, դրա համար չի ձևավորվել այդ ընդհանուր ճաշակ, ընդհանուր համն ու հոտ գաղափարը։ Ես շարունակություն ասեմ, այդ որ կոմբինատի ես ասեցի, դրանք տարբեր ժամանակաշրջան են, գիտեք, նա սովետ միության սոցիալիզմի ժամանակերով, որ ամեն ինչը պլանավորված էր, ամեն ինչը, դա էր իր ծայրահեղությունն ուներ։ Ես ինչի պետք է կոմիսիայի անդամները ասելով շարժվեի։ Մի քանդակագործ ազատ եմ, այսօր ազատ մենք անկախ ենք։ Դե հետ եմ ասում, անկախ ենք եւ այդ անկախության մեջ, քանի որ այդ ընդհանուր դեռ ճաշակը չի ձևավորվել, ամեն ինչ կարող է պատահել։ Ինչքանով համոզիչ է։ Այսօր արվեստագետը ազատ է։ Ես դες մի օրինակ բերեմ, ես ամեն տարի տղասել Հայկ, ամեն տարի մասնակցում եմ միջազգային եւ համաշխարհային սիմպոզիումների քանդակագործական։ Այսինքն մեզ իմանալով, հավատալով, մենք մի փոքր էսքիզ ենք ուղարկում, ընդունում ենք, գիտեն թե մենք ինչ կարող ենք անել եւ հրավիրվում ենք։ Եվ գնում ենք այնտեղ հսկայական մի քար աշխատում ենք եւ ոչ մեկը չի կարող գասի թե այ վարպետ, այ ասենց էլ ավելի լավ կլներ։ Չէ, եթե դու ինձ հավատում ես, դու գտնում ես ու ես ոնց կանեմ, իմ ձեռագիրը ճանաչում ես, չէ, ամեն մի արվեստագետ իր ուղղություններն ունի։ Այս սա է այսօրվա մեր հրամարականը։ Ուրեմն պետք է հավատալ, որ ինչ կարող է անի։ Հիմա եթե այդ հավատն է, հավատի մոմենտ է, սա ես մի ուրիշ բան եմ մտածում, որ մենք մեր հերոսներին, այսինքն մեր հերոսը նկատի ունեմ կերպարվորվող հերոսին, արվեստագետը իր հերոսին, միջև վերջ չի կարողանում ճանաչել։ Հասկանում եք, ճանաչման մոմենտն է։ Այ ես անում եմ Թաթուլ Կրպեյան, գիտեք, ազգային Մասևի Միրանով բանա այգի է, իմ նախաձեռնությունն է։ Չեք պատկերացրել 5-րդ ամիսն է ես չեմ կարողանում ճանաչել Թաթուլ Կրպեյանին։ Գիտեք, մի դեպքում տեսնում եմ, որ խրոխտ դերան ասում են Գետաշենի արծիվ։ Մեկ ուզում եմ իրան նմանացնեմ արծիվի, արծիվ նմանացնելուց հարազատները գարած ասում են, ճիշտ է, արծիվ, բայց սա Թաթուլը չի։ Նորից եմ քանդում, մտածում եմ ես երկուսը համատեղ եմ, ինչ եմ ուզում ասեմ, պետք է ճանաչել, միշտ խորքը պետք է ճանաչել, շատ անգամ դες մակերեսային է ստացում չնայած տարիներին։ Եթե անցնենք երևի թե բանի արձանին, ասամ, Գարեգին Մժդեհի,
Նժդեի արձանը էլի այսպես շատ Պարոն Ստեփանյանի հանդակագործությունը։ Այո, շատ իրանամերժ կարծիքներ ծնեց։ Իրական այո, մենք այդպես չենք։ Եթե Բաբաջանյանի հարցում դե հա, միգուցե դեմքը նման է, լավ է նստած, լավ չի նստած, դա ուրիշ հարց է։ Շատ է գրված, քիչ է գրված եւ այլն։ Այո, ապա այստեղ Նժդեի կերպարը որպես այդպեսին մենք պատկերացնում ենք այդ իր այդ հակած այդ գլուխը փակ կամ ֆիդայական շորերով կամ եւ այլն, համենայնիվս այս սլացի գեղեցիկ, ասենք, Պետրոս առաջին դժվար թե Պետրոս առաջինի կամ Ալեքսանդր Սպենդիարյանի նման, ասենք, տենց Պետրոս Դուրյանի բանի շատ ռոմանտիկ կերպար ստացվեց, էլի։ Դա ինչպես կմեկնաբանեք, ասենք, գիտեք, այդ գլխարկը որ ասում եք, չէ՞, երկար ժամանակ դե ես էլ եմ արել, հիմա իմ արածներից իր թանգարանում է, Շենգավիթում կա Նժդեի դպրոց, անվան դպրոց, այնտեղ ստեղծվեց թանգարան եւ տնօրենը շատ խնդրեց, որտեղ այդ մրցույթների ես էլ եմ մասնակցել, իմ արել եմ, իմ արածներս տվեց նվերեցի թանգարանը։ Նորից համար իմ սկզբունքս լրի ուրիշ էր։ Ես շարժման մեջ եմ պատկերել Նժդեին։ Այսպես քարերի մեջից դուսեկած հենա լեռներից իջնում դեպի Զանգեզու էր, պահպանեց, չէ։ Ես այդ պատտեքստով եմ էլի վերաբերվել։ Եվ այդ ընթացքում այն սև գլխարկը եւ գոտին ժողովուրդը Դավիթ Բեգինն է եղել դա, որպես առաջին սպարապետ են ասում Դավիթ Բեգին։ Եվ նվիրելա որպես արժանի մարդ Նժդեին։ Չէ՞ կա սև գույնի sense բանալի դա։ Ինքը այտենց բաներ ուներ, խոպոպներ ուներ, բաներ ուներ, բայց այդ չի կարևորը, կարևորը որ ես ձեզ ասեմ, իր մոտ ստացվել է այդ ցկված սյուն, որպես կոթող, դա ստացվել է, էլի, սենց լայնա, սենց գալիս վերևում վերջանում է, էլի, դա համար ես շատ չեմ խորանում այս դա Նժդեն է, Նժդեն չի, նման, ինձ համար դա լավ վարպետորեն արված, արեստավորներն էլ լավ մշակել են, չէ, պլպլացրել են, որպես հուշակոթող է։ Ինձ թվում է, երբեք չի քննադատվում կլասիկ գործը, օրինակ Մարշալ Բաղրամյանի արձանը մի անգամից ոչ մեկ բան չասած, Սասունցի Դավիթը դե վաղուց է դրված։ Տեսեք, Սասունցի Դավիթի մեջ այդ իմ ասածն է, եթե Սասունցի Դավիթի մեջ լիներ միայն ռեալիզմը, զին այդպես չէր լինի, կամ Դավիթի ֆիգուրան այդպես չէր լինի։ Դու գիտեք, որ ժամանակին քննադատվել է։ Հա։ Բա իհարկե։ Որովհետև բարձր է դրված եղել։ Ներքինություն նայում ենք, նո այնտեղ ձիու համամասնությունները երևացել են։ Այդ ես կարծում եմ դա գայի մասին է խոսքը, որտեղ գայի արսան դրված հենց ձիու համամասնությունները դիտելու համար։ Ես հիշում եմ, ուրեմն կոմիսիայի մեջ եղել է Տաթևիկ Սազանդարյան, այն ժամանակ Հակոբ Խանջյան, որը արվեստի վարչության պետն է եղել, մի խոսքով, որ ասում եմ ժամանակ Տաթևուտը որ տեսել եմ, ասում ճվոց է հանում։ Քոչարն ասել է տիկին Տաթևիկ, գոնե դուք չզարմանայիք։ Զիա է, բայց ես բան։ Ուրեմն ես ամբողջը Սաուդի Դավիթի մեջ կակրաս կա, ուրեմն միշտ ինձ Քոչարը սովորեցնում էր, ինձ շատ էր սիրում եւ ինձ բուլո էր ասում։ Ասում էր քու տեղը Փարիզն է, դու ստե Հայաստանում շատ դժվարություններ ունենալ։ Ես իրան անդադ ասում եի, դու Փարիզում Դավիթ չէիր տնի։ Ինչ էր ասում ինքը։ Արվեստի իսկական ստեղծագործության մեջ կա 3 էլեմենտ. միտք, ձեռք, այսինքն դա խանդագործի նկարիչի մասին է, այսինքն վարպետական ձեռք, գաղափար եւ հոգի։ Դրանցից որից մեկը որ պակաս եղավ, գործը թերի է մնում։ Եվ դա ինձ համար միշտ ուղեցից է եղել։ Հիմա տեսեք, Նժդեի մեջ մի քիչ սառնություն կա, էլի այդ հոգին, տեսեք, վարպետություն կա, բան չունեմ ասել, լավ մշակած ցալքերը, բաներ, բան։ Թվում է գաղափար կա, Նժդեն որպես գաղափարի սյուն, չէ՞ ինչ-որ։ Ասեք, հոգին է պակասում։ Կյանքը։ Երևի պատվիրատուն հոգի չուներ։
Պարոն Թոքմանյան, մենք ունենք Հայաստանում, Երևանում եւ առհասարակ Հայաստանում բավական գեղեցիկ այսպես հոյակերտ արձաններ, հա, Վիշապ Վահագնը, Հայկը, Տորքանգերը, հա, այս արձանները, որոնք շատ գեղեցիկ են եւ իրոք արվեստի գործեր են, որոնք երբևէ երևի թե չեն դադարի արվեստի գործ լինելուց ու բարձր այսպես արժեք ունենալուց, բայց նրանք դրված են ոչ կենտրոնական փողոցներում, հա, ամեն մեկը ինչ որ մի հեռավոր տեղում է, ավելի քան կենտրոնում, բայց կենտրոնում դրված են արձաններ, որոնք չես կարող համեմատել նրանց հետ անգամ մի կաթիլ։ Ինչպես է ընտրվում, օրինակ ինչու է որոշված, որ պետք է Վիշապ Վահագնի արձանը դրվի Իսակվի պողոտայի վերջում, ինչու, կամ որևէ մեկ այլ արձան կենտրոնում ինչու է սա պայմանավորված, լրվայլ տեղ, էլի մասիվում է դրված, թե դա ինչ որ Հայկը բանը գայը Չէ, Հայկ։ Նետո աղեղով։ Ինչով է պայմանավորված, հա, ինչու հավանաբար, նշանավոր մարդկանց անուններով փողոցները, պուրակները կենտրոնում է լինում։ Չնայած հիմա նաև, չէ, այն երկրորդական նեղ բուժոր փողոցներում ավելի շատ անուններ է լինում։ Երևի պատճառը դա է, որ Օրինակ ես հիշում եմ Մարտիրոս Սարյանի միջև 84 թվին եղավ մրցույթը, այդ այգում մի հատ քար էր դրված, որ այստեղ կանգնեցվելու է մահից հետո, արդեն 100-ամյակը նշել եմ, այստեղ կանգնեցվելու է սոցիալական աշխատանքի հերոս, եւ այլն։ Մարտիրոս Սարյանի արձանը։ Եվ միշտ ես հիշում եմ, միշտ գնում գալիս են եւ իմ մտքով չէր ասում, որ մի օր կարող է քարի տեղը ես անախնեմ։ Հիմա ոնց եղավ որ կենտրոնում է։ Այն կողմներ իրա փողոցն է։ Բնական է, չէ՞։ Որ այդ փողոցի վրա ես միշտ այդ արձանի մասին ուզում եի հարցնել, լավ է որ հեղինակին տեսա Մարտիրոս Սարյանը արձանը որպես նա կտորներից է եւ անգամ արմունկն է այսպես կտորը թե չեմ սխալվում դա ինչ է աշխատանքի ընթացքում է ասենք քարը չի ենթարկվել ջարդվել է հետո լի սարքել է գիտեք այսօր գնացի Ուրալից վերեցի այդ քարը որ Ուրալից եմ բերել Ռուսաստանից եմ դա շատ դժվար է դա ամենալավագույն մարմարն է աշխարհում կա 3 իտալական, հունական եւ չելյաբինսկ մարմար։ 3 վագոն այդ ժամանակ ճանապարհներն ազատ էր, Ադրբեջանը փակած չէր, դե 84, 85 թվին բան է, չէ, այդպես չէր։ 3 վագոն քար բերեցի եւ ես չէի կարող այդ 5 մետրանոց քար մի քարից սարքել։ Պատկերացեք, առանց ենել վերևի մասը, մենք 2 կռանով ենք բերել դրել, 2 կռան, մեկ էս կողմը։ Քանի տարի եք սարքել ասել։ Ուրեմն 84 թվականին 83 թվականին մրցույթ եղավ այդ տեղում, երկրորդ տուրն եղավ, առաջի տուրում շատ մասնակցողներ կային, երկրորդ տուրում մնացինք, այդպես կա կոնկուրսային պայմանների մեջ, եթե քիչ թե շատ հավանում են, 3 հեղինակի են ընտրում, ում 3 հեղինակի մեջ են փակ կոնկուրս անում, այլևս բաց չի, ոչ մեկը չի կարող մասնակցի։ Փակ կոնկուրսում մնացինք ես, Արաշիրազը եւ Ղուկաս Շուբարյանը։ Դե Ղուկաս Շուբարյանը քանի որ Նախճիվանցի էր, հայրենակից էր, բաներ էլի։ Եվ այն 3-ից մեջից ես հաղթող եկա։ Ինձ տվեցին էլի մրցանակը։ Ուրեմն 83, 84, 85-ին գնացել եմ ես քարը բերել եմ մարմարը ու հանկարծ Անտրոպովը եկավ իշխանության գլուխ։ Եվ հրաման արձակեց ոչ մի հուշարձան Սովետ միության մեջ, это излишество։ Վաո։ Սա ավելնորդ ճոխություն է։ Եվ դադարեցրեց անորոշ ժամանակով։ Ինչ անեմ։ Վերկացա գնացի կենտրոն Դեմիրճյանի, որտեղ ինձ մոտ գալիս էր Կարեն Դեմիրճյանը շատ ակտիվ դերակատարություն է ունեցել ստեղծագործականին։ Թե թվում էր թե կենտրոնի քարտուղար էր, բայց ինձ գալիս ասում էր, «Ատենց խորաթափանց աշկեր ոնց որ Սարյանի աշկերն են ասում»։ Ես կյանքումս չեմ տեսել։ Տեսեք 2 բառ ասեց։ Գնացիք Դեմիրճյանի մոտ հետո բաներ անում։ Գնացիք Դեմիրճյանի մոտ, ասի Կարեն Սերովիչ, ես ինչ անեմ, ասեց, դե հələ որոշ ժամանակ համբերի տնենք, ինչ կարանք անենք։ Հետո ինքը ինձ կանչեց կենտրոն, ուրեմն Ալիևը ռոպագանդայի բաժինն էր ղեկավարում մի ժամանակ Մոսկվայում։ Մի կետ կար, այդ որ արգելել, բայց վերջում մի կետ էին թողել։ Եթե հանրապետության ղեկավարությունը գտնում է, որ տվյալ անձի արձանը շատ կարևոր է ժողովրդի, հասարակության, արվեստի եւ այլն, թույլ է տալիս։ Եվ պետք է լինել 2 ստորագրություն, կենտրոնի քարտուղար եւ վարչապետ։ Անմիջապես, որտեղ Կարեն Դեմիրճյանը շատ էր հավանում, էլի անդադ գալիս էր գնում էր էլի ասում շատ լավ այս լավ։ Դեմիրճյանը ստորագրեց, իսկ վարչապետը անմիջապես թուղթով ստորագրեցին եւ ուղարկեցին Մոսկվա եւ թույլտվությունն եկավ։ Վարչապետը ով էր։ Ֆադետ Աճատովիչ, Ֆադետ Սարգսյանն։ Եվ դու։ Դա հազվագյուտ բան էր։ Եվ դա տևեց մինչև 86 թիվը։ Բայց հետարքիր է, Խորհրդային միությունը բավականին
հարուստ, ճոխ, այսպես երկիր էր, իրեն շատ բաներ էր թույլ տալիս, այն ժամանակ ասում էր, որ ավելորդ ճոխություն է, իսկ մեզ համար դու եթե գիտեք անտրոպովյանցի KGB-ից բերին, չէ՞ իրանք այդ կողմի քաթուադարը։ Գիտեմ։ Նույնիսկ փողոցներում 2-3 հոգի որ կանգնում խոսեն, մոտեն ասում են, ինչի մասին է։ Սարսափելի դիպեր, հիշում եմ։ Այտենց ինչ-որ ռեժիմային մոմենտ։ Եթե այն ժամանակ Անդրոպովը համարում էր, որ Խորհրդային Միության համար ճոխություն է, մեզ համար, Հայաստանի համար արդյոք ճոխություն չի այդ արձանների շքերթը։ Դե ես չգիտեմ թե ոնց է պայմանները, ինչ գնով, ինչ գնով, բայց քանի որ ես սիրում եմ քար, ես գիտեմ որ բրոնզը թանկ է։ Բրոնզը ավելի թանկ է։ Ես ինքս եմ տաշում, ունեմ տղաներս ինձ օգնում են։ Քարը մի քիչ ուրիշ է, էլի հիմա մի քիչ ինձ ավել կտան, պակաս կտան, դե ես եմ անողը։ Բայց բրոնզի դեպքում տան մեծ զուլարան, այնտեղ բանվորներ կան աշխատող։ Բրոնզը փող է, մոմը, որի վրա մաքրում, ասես մոմից են անում, փող է։ Այսինքն այնտեղ ամեն ինչը գումար է։ Գիտեք ինչ։ Զենքերի փոխարեն արձաններ ենք էլի կառուցում։ Այս վերջերս ես լսեցի, որ Ադրբեջանում, այսպես ասած, գործարաններ կան, որոնք որ արկեր են արտադրում եւ այլն։ Այսինքն իրենք շատ ակտիվ զինվում են եւ իրականում այո ամեն կոպեկը հաշված է։ Դուք որպես արվեստագետ, չնայած դա ոնց ձեր գործին էլի խփում։ Ոնց եք կարծում, այժմ արժի, ասենք այդքան գումար ծախսել արձանների համար։ Դա այնքան խորհրդանշական է, դա կապ չունի, դուք կարծում եք, որ եթե արձանին փողը չեն տալիս, դա ուրիշ գնում են զենք են առնում։ Ես հիշում եմ, երբ որ Երևանում ես կանգնեցրի Արգիշտի տուֆից ձիերով արձանները, բացում եղավ բան, հետո ես վերեն աշխատում էի, դիմացը Պարուսևակից դրոց կար, մի ուսուցչուհի մոտեցավ ինձ նույն բանը, թե Վարպետ ջան, բան չունեմ ասելու, տեսեք իմ աշխատավարձս ինչքան է, էսա, այնա, հիմա դուք այս արձանը դնում եք, բայց իմ աշխատավարձը, սենց համեմատության մեջ էր, ասիկ Ֆուիլիկ ջան, եթե դու կարծում ես, որ ես արձանի փողը կբերեն, քեզ կտային, դու սխալվում ես, ուրիշ նպատակով կծախսվեր։ Եվ վերջի հարցը, Կարաբալայի արձանը և բանի Սարյանի արձանը, բացասակ տարբեր ոճերի մեջ են, բրոնզա և լրիվ ուրիշը սա ունի, ասենք դա ինչից ելնելով այդպես տարբեր ոճերի մեջ եք աշխատում։ Ես սիրում եմ տարբեր ոճերով աշխատել, ելնելով դիվալ հերոսին, այ որ նոր քիչ առաջ ասեցի, ճանաչման մոմենտն է հերոսին ճանաչելու, այս ճանաչում իր հետ բերում է նաև ոճի բազմազանություն։ Կարաբալանի մանկության հիշողությունն է եղել, իմ հորս հետ ընկերություն է արել, ես շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք քանդակագործ Լևոն Թոքմաջյանի հետ, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դադար է։ Բարև ձեզ ևս մեկ անգամ։ Եվ ժամանակն է հիշելու մեր գործընկերոջը, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիան եւ սրտի էխոկարդիոգրաման զեղչված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվագրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար հիմունքներով։ Դելտա Կլինիկ կարող եք զանգել 500-560 եւ ստանալ օրակյալ բուժում։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդներով։ Գնացինք։ Ամառն արդեն թակել է մեր դուռը, ինչ է պետք իմանալ և ինչից է պետք զգուշանալ ամառվա ամիսներին։ Հենց հիմա պարզենք Մարիամ Վահանյանի հետ, բարև ձեզ Տիկին Վահանյան։ Ամառ, արև, շոկ, ինչ ցուցումներ կան, որոնք պետք է անպայման մտապահել ամռան այս 3 ամիսներին, քանի դեռ ամառը նոր է սկսվել։ Եվ ուրախանում ենք և կան նույնիսկ խնդիրներ, որ կարող է օրգանիզմի վրա ազդել և բացասական։ Դրա համար, քանի որ այրևայրուկներն են շատանում, քանի որ ուլտրամանուշակագույն ճառագայթն է ուրախանում, ապա այդ դեպքում անպայման պետք է մինչ ժամը 11-ը արևին կամ մաքուր օդին լինելուց հետո, դրանից հետո աշխատել հովին մնալ, աշխատել այրևայրուկի տեղի չտալ, որովհետև այդ ժամանակ է, որ կարող է առաջանալ մաշկային տարբեր հիվանդություններ, այդ ժամանակ է, որ ուլտրամանուշակագույն ճառագայթը, երբ շատ ուժեղ է, մելանին կոչվող նյութը, որը գտնվում է մեր մաշկի տակ, այն սկսում է ավելի ակտիվանալ, չափից ավելի աշխատել, եթե արևը շատ է, և այդ ժամանակ է կարող է առաջանալ խնդիրներ, որը հիմա շատ տարածված է, դա և խալերի վրա է ազդում, և մաշկի վրա առաջացնում է մաշկի ուռուցքային
աշխարհային երևույթներ, որը հենց նրանից է, որ ուլտրամանուշակագույն ճառագայթը շատ է։ Սննդակարգին ինչպես է պետք է հետևել։ Պետք է անընդհատ ուտել բանջարեղեն, ուտել միրգ եւ տապականերից, խուսափել մսային, խուսափել ծանր կերակուրներից, կաթնամթերք օգտագործել եւ բացի այդ օգտագործել անպայման մոտավորապես 2 լիտր ջուր։ Ես կոնկրետ չեմ կարող ասել 2 լիտր, որովհետեւ դա ջուրը պետք է անհատական է մարմնի քաշից ելնելով, դրա համար իրեն կարող են դիետոլոգի հետ, կարող են բժշկի հետ խորհրդակցել եւ որոշի ինչքան չափաբաժին։ Իհարկե պետք է առավոտյան երեկոյան անպայման լոգանք ընդունել, որովհետեւ քրտնարտադրությունը շատանալով կարող է խնդիրներ առաջանալ, չէ՞ որ եթե այնտեղ որտեղ քրտինք է, այնտեղ միկրոբներ են, վիրուսներ են, իսկ եթե 1-2 օր չենք լողանում, այնտեղ ակտիվանում են, կարող է առաջանալ սնկային խնդիրներ, ինչ խոսք ոտնամանները պետք է մաքուր պահել, չորացնել եւ ի վերջո ուզում եմ նաեւ ասել, որ 11-ից հետո պետք է կրել անպայման արևապաշտպան ակնոց, որովհետեւ աչքի տեսողության վրա այդ ուժեղ ճառագայթը ազդում է, կարող է հետո առաջացնել ճառագայթների տակին նաև գլուխը պաշտպանել։ Եվ ոչ միայն գլուխը, այլ պետք է պաշտպանել նաև մարմինը, այսինքն պետք է հովանոց ունենալ անպայման, պետք է հովին քայլել շատ հաճախ, եթե այո, բամբակյա եւ բնական անպայման, որպեսզի մարմինը ավելի շնչառությունը ճիշտ կատարվի, եթե արդեն ունեն հնարավորություններ, կան մարդիկ, որոնք շատ արագ են մքանում եւ իրենք չեն ուզում մքանալ, այդ դեպքում ինչ պետք է անել, առավոտյան վեր են կենում, լոգանք ընդունելուց հետո 1 լիտր ջրի մեջ լցնում են ընդամենը 3 ճաշի գթալ խնձորի իսկական պատրաստված տնական քացախ եւ խառնելուց հետո անպայման ամբողջ կարող են եւ գլխի մազերին եւ ամբողջ մարմինը ողողել, այո, ցողել այդ լուծույթով, այդ թուրմով եւ ի վերջո ոչ թե չորացնել սրբիչով, այլ ուղղակի սպասել այնքան մինչեւ չորանա կամ մերսելու ձևով մերսել մարմինը, որպեսզի չորանա։ Դա մնալով մաշկի վրա չի թողնում, որ արևի ճառագայթներ ներս թափանցեն, չի թողնում, որ մաշկը սևանա, կամ կարող են քացախը փոխել սովորական թարմ լիմոնի հյութով, ընդ որում 1 լիտր ջրին կարելի է ընդամենը կես լիմոն եւ մենք ունենում ենք հրաշալի մարմին։ Բացի այդ, ոչ միայն այդ թթվային միջավայրը օգնում է, որպեսզի մենք արևից պաշտպանվենք, այլ թթվային միջավայր սիրում է մեր մաշկը, չէ՞ որ այն հիմնային է, եւ թթվային միջավայրում եւ վիրուսներ չեն լինում, եւ մեր օրգանիզմը նորմալ աշխատում, եւ բացի այդ մենք մնում ենք սպիտակ առանց արևալուքի։ Շնորհակալություն Ամռան, այս ամիսներին անպայման հիշեք մեր այս օգտակար խորհուրդները, իսկ այն ինչ բաց թողեցիք կարող եք գտնել նաև Շանթի պաշտոնական կայքէջում։ Շնորհակալություն մեր գործընկերներին հետարքիր եւ լավ խորհուրդների համար։ Եվ առողջարար խորհուրդների համար։ Օրերս տեղի է ունեցել ժողովրդական երգիչ նախագծի առաջին եթերաշրջանի հաղթող Սևակ Ամրոյանի առաջին ձայնասկավառակի շնորհանդեսը։ Դրա ընթացքում բոլոր Սևակ Ամրոյանի, այսպես ասած, երկրպագուներին։ Դրա ընթացքում ներկայացվել է նաև հայոց մարտիկներ տեսահոլովակի պրեմիերան։ Երաժշտական երեկոյին հյուրընկալվել են նաև մեր նկարահանող խումբը, թե ինչ է ստացվել, դիտենք միասին։ Դիտենք, տեսնենք։ Սևակ Ամրոյան 2007 թվականին ժողովրդական երգիչ նախագծի առաջին եթերաշրջանում Սևակ Ամրոյանը գրավեց ժողովրդի սերն ու համակրանքը։ Նախագծում հաղթանակը նրա առաջին մեծ քայլն էր դեպի ժողովրդական ապագա։ Այսօր 9 տարի անց բոլոր հույսերն ու սպասելիքները պտուղներ են տվել։ Սևակն արդեն առաջին ձայնասկավառակի շնորհանդեսն է տոնում իր ծնողների, հարազատների, ուսուցիչների, ընկերների ու գործընկերների հետ։ Առաջի ձայնասկավառակն է, որ ուզեցի այսպես նշել,
նրա ծնունդը։ Հիմա շատ ուրախ եմ, տեսնում եմ հարազատ դեմքեր, դեկանս է այստեղ շատ տարբեր մարդիկ հարգել են, եկել են, շատ ուրախ եմ, որ իմ կողքին են։ Սևակն այն յուրահատուկ մարդկանցից է, այն յուրահատուկ երգիչներից է, ում աշխատանքները միշտ անկեղծ են ու մաքուր են։ Ես ժողովրդական երգ կարելի է ասել ինչ-որ Սևակով եմ սկսել, Սևակ ամրանում եմ սկսել, դեռ նրա թավշյա շողձայինը ինձ շատ գրավեց։ Սևակ ունի հետաքրքիր երգելաձև, երգելաոճ, տեմբր, ձայնային ու յուրահատուկ մոտեցում ամեն երգի ցուցաբերումը, ինչը որ շատ կարևոր է։ Սևակը լավ ընկերն է, մեր լավ երգիչ գործընկերն է, շնորհավորում ենք մեծ բեմեր, ավելի շատ ձայնասկավառակներ։ Մաղթում եմ, որ շատ մեծ հաջողություն ունենա, մարդիկ շատ ունենան, այդ սկավառակը իրենց մեքենաներում տանը լսեն եւ ուղղակի փայլուն ապագա բոլոր իր ապագա պրոյեկտների մեջ։ Հավասար կիսում եմ իր ուրախությունը, կարող եմ այսպես ասել, որովհետև տեսնում եմ, թե ինչ մանրակրկտությամբ է ինքը երգերը ընտրում, երգերի գործիքավորումները անում եւ ամենակարևորը նա է, որ լինելով ժողովրդական երգիչ, նա երբեք իր ուղուց չի շեղվում, իսկ այդ ժողովրդականից այն գիտենք, որ ասպարես շատ բարակ գիծ է։ Հպարտանում ենք, նա հիմի ոչ թե միայն մերն է, մեր ամբողջ ազգին է։ Հպարտություն ասեմ, ուրախություն, ամեն ինչ։ Թող բոլոր ծնողները ունենան։ Ես իրա թեթևի մեջ ոնց որ իրա ֆանատներից լինեի, եւ որ ինքը մասնակցում էր ժողովրդական երգիչ ծրագրում։ Ես հպարտությամբ կարող եմ ասել, որ առաջին քայլերը ինձ հետ են եղել Սևակի եւ այսօր ես գոհ եմ, որովհետեւ ինքը եւ իր ինքնագիրը ունի եւ իր հաջողություն ունի եւ իրեն սիրող շատ մեր ժողովրդի շատ մեծ հատված ունի։ Շնորհավորում եմ բոլորիս։ Ես Սևակին համարում եմ իմ սանը եւ սա ասում եմ հպարտորեն, նա ընտրել է մի շատ դժվարին եւ բարդ ճանապարհ, ինչն է ժողովրդական երգը եւ դեռ մինչեւ այսօր նա իր գործը պատվով է կատարում։ Սկավառակում 11 երգ կա, հին ու նոր ժողովրդական, աշուղական եւ հայրենասիրական երգեր նոր մշակումներով։ Գործիքավորումները կատարվել են ոչ միայն ժողովրդական, այլև ժամանակակից ռոք եւ փոփ ժանրերում աշխատող երաժիշտների կողմից, հիմքում իհարկե թողնելով Սևակի մաքուր ժողովրդական երգեցողությունը։ Պատրաստվել եմ համարյա 1 տարի, որովհետև շատ լուրջ էի մոտենում, թե դիզայնի հետ կապված, թե չգիտեմ, տեքստերի հետ կապված, թե երգերի, աշխատել են լավ երաժիշտներ, աշխատել են լավ գործիքավորողներ, այսինքն բոլորը պրոֆեսիոնալ թիմի աշխատանք է, հուսով եմ պիտի որ լավ ընդունվի։ Համերգային փոքրիկ ծրագրի վերջում Սևակը անակնկալ ուներ իր հյուրերի համար, նոր տեսահոլովակ հայրենասիրական ոգով։ Հայոց մարտիկներ երգ կա, որը որ գրվել է շատ վաղուց, որոշել եմ անդրադառնալ եւ տեսահոլովակով ներկայացնել։ Սա արդեն Սևակի 6-րդ տեսահոլովակն է, ձայնասկավառակն էլ դեռ առաջինն է։ Նոր պլաններ ու նպատակներ էլ դեռ շատ կան։ Սևակ Ամրոյանը շարունակում է աշխատել։ Սևակը մեծ քրտնաջան աշխատանք է տարել, որ հասել է այսօրվան։ Շատ մեծ հաջողություն եմ իրեն մաղթում, ես հավատում եմ, որ կլինի մեծ հաջողություններ։ Գիտեք, ամեն արտիստի չի, որ հաջողվում է ունենալ բախտ, կոչվել ժողովրդի զավակ, այդպես ասում են, էլի, ինքը կդառնա այդ արտիստներից մեկը, ինքը այդ ճանապարհին է, ես համոզված եմ համառ աշխատանքով կհասնի դրան, սրտա շնորհավորում եմ։ Սոնա Ղուկասյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը շանթում։ Այո, Շանթ հեռուստաընկերությունը ևս մեկ անգամ ապացուցեց, որ կարող է գտնել Հայաստանում տաղանդների, ովքեր շատ են հարթել նրանց համար ճանապարհ եւ լինել նրանց կողքին, ճանապարհը հարթելուց հետո ևս։ Մենք ևս շնորհավորում ենք Սևակին եւ մեզ բոլորիս, քանի որ մենք էլ եղանք այդ ճանապարհի մի մասնիկը։ Սպասենք իրեն հյուր, երևի թե մի օր ազատնի կգա մեզ մոտ կնստենք։ Այո, մարդկանց 30%-ը ծաղում է բոլոր հարմար եւ անհարմար առիթներով։ Այո, անինն էլ ատես, մատը ցույց տալի մի անգամից ջպտում, այդ լամատես գեղեցիկ, սիրուն, բան։ 58% են կազմում մարդիկ, որոնց ծիծաղը շրջապատին տարօրինակ է թվում, ես այդ 58%-ի մեջ եմ երևի։ Չէ, բացարձակ։ Լիալուսնի օրերին մոծակների ակտիվությունը մեծանում է 5 անգամով։ Ոչ միայն գայլերի, այլև մոծակների փաստորեն։ Այս եւ այլ անհետ այսպես նորությունները շարունակում է կարծես։ 11-րդ դարում Նորվեգիայում 3 տարի շարունակ թագավորական գահը շուն է զբաղեցրել։ Ջանիկ, եթե մարդու աճը շուն, Նորվեգիայում շուն, այո։ Չասում։ Ահա, եթե մարդու աճը շարունակվեր ողջ կյանքի ընթացքում, հասակը կկազմեր միջինը 6 մետր։
Այո, բայց քանի որ մարդը ոչ զուգ է, ոչ էլ ծառ, ինքը ամբողջ կյանքի ընթացքում չի աճում։ Ասում են աճում է ամբողջ կյանքի ընթացքում մարդու վերջույթները, ականջները, այո, եւ կիպիկը։ Չնայած նոր տեխնոլոգիաներին ամեն տարի աշխարհում 10 միլիոն վինիլային ձայնասկավառակներ են վաճառվում։ Ափսոս էլ ուրիշ բան չի աճում։ Այժմ էլ կիմանանք, թե որ երկրների փոքրիկ քաղաքացիներն են առավել մեծ հաջողությունների հասել երաժշտության ասպարեզում։ Գնացինք տեսնենք։ Մի քիչ խախտելով երաժշտական դպրոցից տուն սովորական առօրյան, Արմենը, երկու անիները, Վիկտորիան եւ Քրիստինեն իրենց երաժշտական գործիքներով ու մեր խնդրանքով գնում են քաղաքի կենտրոն նվագելու հասարականցորդների համար ավելի գունեղ դարձնելու փողոցային անցուդարձը։ Հիմա ամեն ինչ հերթով ու շարքով, սկսում ենք ամենահուզիչ գործիքով։ Ընդամենը մի քանի րոպե ու հայտնվեցին 10-ամյա Վիկտորիայի առաջին ունկնդիրները, իսկ ամենաուշադիրը 6-ամյա Էդուարդն էր, ապագա երաժիշտ, ում համար ջութակն ամենասիրելի գործիքն է։ Դաշնամուր չունեք տանը։ Ունենք։ Իսկ ջութակ էլ ունես է դու տանը։ Խաղալիքը։ Խաղալիքը։ Եվրոպայում սա քաղաքային կոլորիտի մի մասն է, բայց անգամ Երևանի սրտում կենթանի երաժշտության հնչյուններն ամեն օր չես լսի, թեպետ ընդամենը մի քանի րոպեում դրանք ունակ են փոխելու անցորդների հայացքներն ու զգացումները, ոգեշնչել, հիացնել ու իհարկե նոր, ավելի դրական մտքեր արթնացնել։ Փոքրիկ երաժշտական զբոսանքն ավարտում ենք ամենափոքրիկ երաժշտի կատարումով, ում ձեռքում ամենամեծ ու ամենածանր գործիքն է։ 6-ամյա Քրիստինեն ու իր սիրելի Քանոնը միանգամից գրավեցին բոլորին եւ հատկապես զբոսաշրջիկ անցորդներին։ Հրաշալի, ուղղակի հրաշալի։ Ես մի անգամ արտասահմանում եղա, էական չի թե որտեղ, այսպես փոքրիկ պատվանդաններ էր սարքված հրապարակների վրա ու երաժշտություն էր գնում, կամերային երաժշտություն էր, ժողովուրդը հանգիստ նստած, այդ երաժշտությունը բայրար ազդեցություն էր թողնում։ Ես ուղղակի հիացա նախ այս աղջնակի նվագով։ Ես ենթադրում եմ, որ հրաշալի կլինի, եթե նմանատիպ բաներ տարբեր հրապարակներում այսպես կազմակերպվեն։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը շանթում։ Տաղանդավոր երեխաների մասին դեռ լեկ խոսենք։ Իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դադար է։ Կվերադառնանք։ Աշխարհի ամենախոնավ կետը գտնվում է Հնդկաստանում։ Այո, դա Մոսինրամ գյուղն է, որը տեղակայված է Հնդկաստանի Մեգհալայա նահանգում, ինչը թարգմանաբար նշանակում է ամպերի տուն։ Այնտեղ միշտ անձրև։ Այնտեղ ամռան գալուն պես սկսվում են հորդառատ անձրևների սեզոնը։ Օդերթաբանները նշում են, որ մուսոնների պատճառով գյուղի երկինքը մի քանի ամսով պատում են անձրևաբեր ամպերը, իսկ տարեկան տեղումների քանակը հասնում է 11 մետրի։
Նման խոնավությանը չի կարող դիմանալ ոչ մի անցուղի այդ պատճառով աշխարհի ամենախոնավ գյուղում երեդասում են ոչ թե կառուցել, այլ աճեցնել կամուրջները։ Տարբեր ափերում աճող ֆիկուսների արմատներն ուղղվում են դեպի գետը, իսկ միմյանց հանդիպելուց հետո գրկախառնվում են ու սկսում են կամրջի շինարարությունը ստեղծելով աշխարհի ամենաամուր կախովի անցուղիները։ Պատկերացնու գեղեցիկ է բնության հրաշք է, այո։ Բնության նման հրաշքները զերծ են պահում մարդկանց կամուրջ սարքելու այդ հոգսից։ Կամուրջները հետևից բնական աճեցվում են եւ փակում են գետ։ Աշխարհի զարմանալի կամուրջների ցանկը կշարունակի մոլորակի շուրջ էջը։ Որը մեծ ուշադրությամբ կգիտենք միասին։ Զբոսանք երկրի ու երկնքի միջև տարատեսակ ու տարաբնույթ վտանգավոր և հիասքանչ անցուղիներ, ամենամոդեռն կամուրջների մասին հաջորդիվ։ 2015-ին այն ճանաչվեց հետիոտների համար կառուցված 8 լավագույն կամուրջներից մեկն աշխարհում՝ High Trestle Trail։ Ամերիկյան Այովա նահանգի Դե Մոյն գետը հատող արտասովոր կամուրջն ունի 40 մետր բարձրություն, ձգվում է մինչև 770 մետր։ High Trestle Trail կամուրջն իրականում փոխարինելու է եկել հնին, որը 1970-ական թվականներից շահագործվել է միայն երկաթուղային երթևեկության համար։ 2011 թվականից կիրառվող երկաթբետոնե կառույցն ունի ինքնատիպ դիզայն, մութն ընկնելուն պես կապույտ գույնով լուսավորվում են կամրջի պողպատե ձողերը, ստեղծելով անիմացիոն պատրանքներ։ Այն հրապուրում է հատկապես ռոմանտիկ սիրահարներին, ստիպելով կամուրջը հատել նորից ու նորից։ Կալիֆորնիա նահանգում գտնվող Forest Hill-ը ամենաբարձր կամուրջներից մեկն է աշխարհում, իսկ ԱՄՆ-ում երրորդն իր բարձրությամբ։ Մեքենաների և հետիոտների համար նախատեսված Forest Hill կամուրջը ձգվում է մինչև 730 մետր, ունի 160 մետր բարձրություն։ 1973 թվականից շահագործվող կամրջի շնորհիվ վարորդները շրջանցում են 40 րոպե տևող լեռնային ճանապարհը և հեշտությամբ անցնում հանդիպակաց ափ։ Forest Hill կամրջի կառուցման համար ամերիկյան կառավարությունը տրամադրել է շուրջ $15 միլիոն։ Ահա և ԱՄՆ-ի ամենաբարձր կամուրջը, ուղիղ 321 մետր բարձրությամբ, Royal George Bridge։ Մինչև 2003 թվականը այն ամենաբարձր կամուրջն էր նաև ողջ աշխարհում։ Թագավորական կախովի կամուրջը միշտ պահանջված վայր է եղել սուր զգացողությունների սիրահար զբոսաշրջիկների համար։ Ահռելի բարձրություն, ադրենալինի մեծ հոսք, հաճելի փորձություն ամենախիզախների համար։ Կոլորադոյում գտնվող Royal George կամուրջը, որն իր 387 մետր երկարությամբ հատում է Արկանզաս գետն ու խորխորատը, կառուցվել է 1929 թվականին։ Մոտավոր հաշվարկներով կառույցի վրա ծախսվել է շուրջ $20 միլիոն։ Ոչ ամենամեծ, ոչ ամենաերկար և ոչ էլ ամենաբարձր Octavio Frias de Oliveira X-աձև կամուրջը պարզապես յուրօրինակ է և դասվում է ժամանակակից ամենագեղեցիկ կամուրջների շարքին։ Կամուրջը բրազիլիական Սան Պաուլո քաղաքի ամենադիտարժան կառույցներից է, որը բացվել է 2008 թվականին և միանգամից արժանացել աշխարհի համակրանքին։ 144 պողպատյա ճոպաններով կամուրջի վրա վեր են խոյանում 2 X-աձև հենասյուներ, 138 մետր բարձրությամբ, իսկ կամրջի երկարությունը ձգվում է մինչև 300 մետր։ Octavio Frias de Oliveira կամրջով ժամում ընթանում է միջինը 5000 մեքենա։ Անվերջ հրապուրող քաղաք Սինգապուր։ Այստեղ է գտնվում աշխարհի ամենագեղեցիկ ու նորաոճ կամուրջներից մեկը՝ Helix։ Նախագծի հեղինակները կարողացել են իրագործել առաջադրված բոլոր պահանջները, կառուցել գեղեցիկ ու նորաոճ անցուղի, անձրևից ու արևից պաշտպանվելու հնարավորությամբ ու հատուկ դիտահարթակներով, որոնց շնորհիվ հնարավոր կլինի հիանալ քաղաքի գեղեցկությամբ։ Helix կամուրջը թե զբոսաշրջության և թե տեղաբնակների սիրելի զբոսավայրերից է, ունի 5 դիտահարթակ, մինչև 300 մետր երկարություն և կշռում է 1700 տոննա։
Ահա այսպիսի զարմանալի կամուրջներ։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, ձեզ հաճելի աշխատանքային 5 շաբթի ենք մաղթում եւ ասում ենք մինչ վաղը։ Մինչ վաղը ցտեսություն, մենք անպայման կհանդիպենք, լուրեք, այո, ցտեսություն։